Թե իրենց համար, թե մեր համար։ Կինա Անդրեասյան, մեկ փոքրիկ հարց էլի ձեզ, արդյոք քննարկում կա Երևանի քաղաքապետարանի հետ վերադառնալու 8-ից կեսին դասապրոցեսը սկսելու որոշմանը, որովհետև մի կողմից ծնողներն են բողոքում, որ երեխաները չեն ադապտացվում, նախ ձեր ուսումնասիրություններ կուզեի իմանալ, արդյոք այդպես է, թե ոչ, կա նկատելի այդպիսի փաստ, որ չեն ընտելանում նոր ժամանակին և ուսումնասիրություններն էլ ցույց են տվել, որ քաղաքում էլ առանձնապես ոչինչ չի փոխվել խցանումների թեթևացման իմաստով, ինչ որոշում կամ քննարկումներ կան։ Խցանումների թեթևացման մասով չեմ կարող ասել, որովհետև մենք նման ուսումնասիրություն չենք վարում։ Ես էլ բավական շուտ եմ աշխատանքի գալիս, այդ ժամին խցանումներ ընդհանրապես չեն լինում։ Ինչ վերաբերում է երեխաների հարմարվելուն, գիտեք, առավոտյան ժամերը, և դա բազմաթիվ հետազոտություններ են ցույց տվել, ամենալավ ժամերն են սովորելու համար։ Երեխաների թարմությունը, ինտելեկտուալ ակտիվությունը, ներգրավվածությունը դասապրոցեսին շատ ավելի լավ է։ Հետևաբար կարծում եմ մի փոքր ջանք դնել ավելի վաղ արթնանալ, բազմաթիվ ասացվածքներ ունենք վաղ արթնանալու մասին և դրանցից ոչ մեկը վատ մեսիջ չի պարունակում։ Հետևաբար սա նշանակում է, որ ինչքան շուտ արթնանանք, այնքան շատ բան կհասցնենք անել և սա վերաբերում է թե մեծերին և թե փոքրերին։ 15 րոպեն էլ չեմ կարծում, որ էական բարդություն պիտի առաջացնի որևէ մեկի ռեժիմի մեջ։ Մեկ փոքր հարց։ Շնորհակալություն։ Այս կարող եք, եթե իսկապես շատ փոքր հարց է, ուղղակի հույս կա, որ հարևան Վրաստանի նման ինչ-որ թեկուզ հեռավոր ժամանակահատվածում մենք կկարողանանք բուհերում ունենալ անվճար ուսուցում։ Այնքան վախվորած եք այդ հարցը տալիս, ես ձեզ պիտի ուղղորդեմ, գնաք բացեք, կարդաք 2022 թվականի նոյեմբերին Ազգային ժողովի կողմից ընդունված կրթության զարգացման մինչև 2030 թվականի պետական ծրագիրը, որտեղ սևով սպիտակի վրա գրված է, որ պետական բուհերում կրթությունը լինելու է առանց վճարի մեր ուսանողների համար։ Հետևաբար հույսը պետք չի ունենալ, ուղղակի պետք է հետևողական աշխատանք և այդ աշխատանքը մենք անում ենք, որպեսզի մեր հանրային բուհերը նոր օրենքի համաձայն համապատասխան փոփոխությունները ապրելուց հետո այդ կրթությունը առաջարկեն մեր քաղաքացիներին։ Եվ հետևաբար այն, ինչ դուք ասում եք որպես հույս, մեզ համար կոնկրետ ծրագիր է և կոնկրետ նպատակ է, որը դրված է կոնկրետ ժամկետով։ Շնորհակալություն։